7-ն է եւ հորոսկոպն այսպիսին է։ Ցուլեր։ Դրամապանակիդ եւ զգացմունքներիդ հետ ավելի նրբանկատ եղիր։ Հնարավոր է, որ մեկը ուզում է քեզ տալ մի բան, բայց նախ ստուգիր դա նվեր է, թե թաքնված պայմանագիր։ Երկվորյակներ։ Բաները արագ կփոխվեն, ինչպես քո մտքերը, օրը լավն է փոքր արկածների, անսպասելի զանգերի ու նոր գաղափարների համար։ Խեցգետիններ։ Անցյալը կթակի քո դուռը, նայիր պատուհանից ու որոշիր բացես թե ձևացնես, որ տանը չես։ Հույզերիցդ մի զարմանա, պարզապես լսիր դրանց։ Առյուծներ։ Քեզ պետք է նոր բեմ, գուցե դա բառացի լինի, գուցե խորհրդանշական, ինչ էլ անես, արա ամբողջ սրտով, բայց մի մոռացիր նաև լսել ուրիշներին։ Կույսեր։ Այսօր բծախնդրությունը քեզ կփրկի, բայց շապից շատ մտածելը կարող է խճճել։ Դադար վերցրու, լցրու բաժակդ կամ դիտիր ինչ որ կատարվում է։ Կշեռքներ։ Կշռադատելուց բացի նաև զգա, հարաբերություններում ավելի անկեղծ եղիր, մարդիկ կարիք ունեն ոչ թե քո հավասարակշռության, այլ քո անկեղծության։ Կարիճներ։ Օրը ինտուիտիվ է, որ դու խաղում ես պրոֆեսիոնալ, գուցե մի գաղտնիք բացվի, խուճապի մի մատնվիր, դա կարող է լինել հենց այն, ինչ քեզ պետք է։ Աղեղնավորներ։ Ճանապարհները բաց են, բայց ոչ բոլորն են քոնը։ Ուսումնասիրիր մինչև վազելը։ Հնարավոր է նոր ծանոթություն, որը քեզ կդնի մտածմունքների մեջ։ Այգեղջյուրներ։ Խիստ օր չէ, եթե թույլ տաս ինքդ քեզ մի քիչ հանգստանալ։ Մի մոռացիր, արդյունավետությունը միշտ չէ, որ չափվում է գործերի քանակով։ Ջրհոսներ։ Խենթ մտքերը այսօր կարող են բերել խելացի արդյունքներ, գաղափարներդ գրի առ, խոսիր նրանց հետ, ովքեր կարող են դրանց կյանք տալ։ Ձկներ։ Զգացմունքները կցայտեն, բայց ոչ բոլորը կլինեն քոնը։ Մի կլանվիր, մի մոռացիր քո սահմանները, հնարավոր է մի երազ կամ նշան, որը ուղղություն ցույց կտա։